Արդյոք սիրելի աշակերտներ եւ ուսուցիչներ, հանրային դասի ընթացի շրջանակներում մաթեմատիկայի դասը վարում եմ ես Սուրեն Գրիգորյանս, այսօր 5-րդ դասանցիների համար կներկայացնեմ խառթվի հասկացությունը եւ դրանց գումարում հանումը թեման։ Ինչպես գիտենք, եթե բնական թիվը բաժանում ենք երկուսի վրա, ներկայացնելով կոտորակի տեսքով, հա, 6 երկրորդ, կստանանք քանորդում 3, այսինքն ստացվում է ամբողջ թիվ։ Իսկ եթե ունենում ենք այնպիսի դեպք, երբ որ բաժանումը մնացորդով է, դիցուկ 19-րդ կոտորակը վերցնենք, այդ դեպքում կարող ենք առանձնացնել 19-ից նրա 3-ի վրա բաժանվող մասը, այսինքն 18-ը, 19-ը ներկայացնել որպես 18 գումարած 1, բաժանած 3-ի, ինչպես գիտենք, կոտորակի գծիկը նշանակում է բաժանման գործողություն, առանձնացնելով ունենանք 18-րդ գումարած 1-րդ, որը մեզ հայտնի է նախորդ դասընթացներից, վերջնական արդյունքում կստանանք 6 գումարած 1-րդ։ Վերջինիս համար օգտագործվում է կարճ գրելաձև, որը գրում են այս տեսքով, գումարման նշանը անտեսվում է, կոտորակների գումարում գրվում է հետևյալ տեսքով. Վերջինիս անվանում են խառը թիվ եւ կարդում են 6.1-րդ, այսինքն քանորդը կարդում են որպես ամբողջ մաս, իսկ մնացորդը, որը գրված է համարիչում, հայտարարը պահպանված է նույնությամբ։ Մեկ օրինակ ևս վերցնենք դիցուկ, ծենք 21-րդ կոտորակը։ Ապա նրանից, ինչպես նշեցի, առանձնացնենք 4-ի վրա բաժանվող մասը, կունենանք 20.1, 21-ը փոխարինելով 20 գումարած 1-ով, այնուհետև կատարելով առանձնացում կունենանք 24-րդ գումարած 1-4-րդ, որը հավասար է 5-ին գումարած 1-4-րդի, վերջինիս համար, ինչպես նշեցի, օգտագործում են հետևյալ կարճ գրելաձևը, անտեսելով գումարման նշանը։ Կարդում են 5.1-4-րդ։ Ուստի կարող ենք այս ամենը տալ հաշվեկանոնի տեսքով, որ յուրաքանչյուր անկանոն կոտորակ ներկայացնելու համար խառը թվի տեսքով անհրաժեշտ է կատարել մնացորդով բաժանում, քանորդը վերցնել որպես ամբողջ մաս, իսկ մնացորդը որպես նրա կոտորակային մասի համարիչ, հայտարարը պահպանելով բաժանարարը։ Սանյոթինգերորդի դեպքում կատարելով այդ բաժանումը, քանորդում մենք ունենանք 5.25, այստեղ մնացորդում կստացվի 2, ինչպես նշեցի, 5-ը գրվում է որպես ամբողջական մաս, ստացված մնացորդը համարիչում, իսկ հայտարարը պահպանելով նույնությամբ։ Կարելի է նաև հակառակ, այսինքն եթե տրված է խառը թիվ, ինչպես վերականգնել դարձնելով նրան անկանոն կոտորակ։ Օրինակ 5.25-րդի դեպքում կարող ենք գրառել 5.25-րդ, վերադարձնենք իր գրելաձևը, բերելով ընդհանուր հայտարարի ունենանք 27.5-րդ։ Ձևակերպելով ընդհանուր հաշվեկանոնի տեսքով կարող ենք ասել, որ խառը թվից վերականգնելու համար անկանոն կոտորակով տեսքը պետք է հայտարարը բազմապատկել ամբողջ մասով, այնուհետև ավելացնել համարիչին գրելով դա որպես համարիչ, իսկ հայտարարը պահպանելով նույնությամբ։ Ինչպես է կատարվում խառը թվերի գումարում կամ հանումը։ Դիցուկ ունենք 3.15-ին, պետք է գումարենք 2.25-ին։ Այդ դեպքում վերականգնելով իրենց գրելաձևերը կունենանք 3-ին գումարած 1.5-րդ գումարած 2-ին գումարած 2.5-րդ։ Այնուհետև օգտվելով գումարման համար մեզ հայտնի տեղափոխական եւ զուգորդական օրենքներից կարող ենք սա գրառել հետեւյալ տեսքով. Ունենանք 5-ին գումարած 3.5-րդ, գրելով որպես խառը թիվ կստանանք 5.35-րդ։
Ինչ ենք նկատում, որ խառը թվերի գումարման դեպքում, երբ որ կոտորակային մասերի հայտարարները նույնն են, գումարվել են նրանց ամբողջական մասերը, դա վերցրվել է որպես ամբողջական մաս եւ կոտորակային մասերն էլ առանձին, որը վերցրվել է որպես կոտորակային մաս։ Եթե խառը թվերը ունեն տարբեր հայտարարներ, ապա անհրաժեշտ է կատարել նույն գործողությունը, այսինքն ինչպես նշեցինք կանոնի դեպքում, խառը թվերի գումարման համար առանձին պետք է գումարել ամբողջ մասերը, վերցնել դա որպես ամբողջ մաս, կոտորակային մասերը գումարել, վերցնել դա որպես կոտորակային մաս։ Հիմա դա անհրաժեշտ է անել ուղղակի կոտորակային մասերը բերելով ընդհանուր հայտարարի, այսինքն այս դեպքում կունենանք 3-ին գումարած 2, գումարած 1, 4-ին գումարած 1, 3-րդ։ Վերջինիս համար կստանանք 5-ին գումարած, վերելով այս կոտորակները ընդհանուր հայտարարի, այսինքն 5.712-րդ կոտորակը կստանանք այդ արդյունքում։ Նույնը կատարվում է նաև հանման ժամանակ, ուղղակի այս դեպքում դիտարկում ենք այն դեպքը, երբ որ նվազելին ավելի մեծ է հանելիից։ Վերցնենք 5.37 և կկազմենք տարբերություն 82.17-ից։ Այդ դեպքում, եթե առաջինի կոտորակային մասը ավելի մեծ է երկրորդի կոտորակային մասից, վերցրել ենք հիմա այդ դեպքը, ապա հանումը պետք է կատարել նույն մեթոդով, այսինքն որպես ամբողջ մաս վերցնել նրանց ամբողջ մասերի տարբերությունը, իսկ որպես կոտորակային մաս նրանց կոտորակային մասերի տարբերությունը։ Արդյունքում ունենանք 3-ին գումարած 2.7-րդ, վերջինս էլ հավասարը 3.27-ի։ Այսինքն, երբ, ուրեմն, ինչպես նշեցի, նվազելին ավելի մեծ է հանելիից, և սրա առաջինի կոտորակային մասը ավելի մեծ է, քան երկրորդի կոտորակային մասը, ապա կատարում ենք նույն գումարման մեթոդով, այսինքն առանձին ամբողջ մասերի տարբերությունն է վերցում, սա վերցում է որպես արդյունքի ամբողջ մաս, իսկ կոտորակային մասերի տարբերությունը որպես արդյունքի կոտորակային մաս։ Այժմ վերցնենք այն դեպքը, երբ նվազելիի կոտորակային մասը ավելի փոքր է, քան հանելիի կոտորակային մասը։ Երրորդից դիցուկ պետք է հանենք 2.25-րդ։ Այս դեպքում, եթե նվազելի կոտորակային մասը ավելի փոքր է հանելի կոտորակային մասից, ապա սրա ամբողջ մասից մեկ է փոխառնվում, այսինքն այս դեպքում ներկայացնում ենք հետևյալ տեսքով. 7-ին գումարած 1.5-րդ, գրեմ ինչ ունեինք, նախնական 2-ին գումարած 2.5-րդ, վերջինից ներկայացնում ենք 7-ի փոխարեն գրում ենք 6-ին գումարած 1, մեկը տալիս ենք կոտորակային մասին, ուստի կարող ենք գրել հետևյալ տեսքով. 4.45-րդ։ Եթե հայտարարները տարբերվում են, ապա այդ դեպքում անհրաժեշտ է կոտորակները բերել ընդհանուր հայտարի և առաջնորդվել նույն ձևով, այսինքն դիցուկ ունենք 3.27-ից հանած 1.1-րդ։ Այս դեպքում անհրաժեշտ է դրանց բերել ընդհանուր հայտարարի, այսինքն ունենանք նախնական տեսքով 2.7-րդ, �
Կոտորակային մասերը բերելով ընդհանուր հայտարարի կունենանք, ընդհանուր հայտարում կլինի 21.621-րդ հանած 1-ին գումարած 7.21-րդ. Ինչպես տեսնում ենք, նվազելի կոտորակային մասը այս դեպքում ավելի փոքր է հանելի կոտորակային մասից, ուստի պետք է 1 փոխ առնվի ամբողջ մասից, այսինքն այստեղ գրառելու ենք 2-ին գումարած 1.621-րդ հանած 1-ին գումարած 7.21-րդ ունենանք 2-ին գումարած 27.21-րդից հանած 1-ին գումարած 7.21-րդ. Այժմ արդեն ինչպես տեսնում ենք, նվազելի կոտորակային մասը ավելի մեծ է հանելի կոտորակային մասից, ուստի կարող ենք առաջնորդվել նախորդ նշված դեպքի նման, այսինքն ամբողջ մասերը հանելով վերցնել որպես ամբողջ մաս, կոտորակային մասերի տարբերությունը վերցնել որպես կոտորակային մաս, որտեղից կունենանք 20.21-րդ. Շնորհակալություն, կհանդիպենք դասագրքային հերթականությամբ հաջորդ 10-ին.